Ես ընդհանուր միայն վարագույրի վաճառք եմ անում, վաճառում եմ դեկորատիվներ, բան, որոնք արևից արևապաշտպան բաներ են, տարբեր գների կա, ունեմ 2500-ից մինչև 5000 դրամի ապրանքներ, ունեմ տյուլեր արդեն գլադկի ֆոնի վրա, դրանք էլի 1500-ից մինչև 4000 դրամի սահմաններում են, եւ մի քանի հատ ասեղնագործածներ ունեմ, հա, 5000, 4000-ի ասեղնագործածները սրանք են։ Ասեղնագործած վերցնում ենք, բերում ենք, հա, ֆակտուրայով ամեն ինչով ես լրիվ բերում եմ, նայեք, տեսեք, ահա։ Նույնիսկ այն մի հատ հաճախորդ կար, այսօր զանգեց, ասեց, շատ գոհ եմ, ինչ կերքան ման եմ եկել ձեզանից, նույնիսկ ասում է, ես ուզում եմ հրավիրեմ ձեզ մեր տունը, որովհետև դուք շատ լավ եք սպասարկում, ամեն ինչ անում։ Նաև նկատեցինք այստեղ կարի մեքենա, դուք կարում եք, ինչ եք անում, ինչ աշխատանք եք անում։ Վարագույրի կարում եմ, որովհետև իմ վարագույրներն ա, իմ հաճախորդն ա։ Կարող ա տամ ուրիշին, կարեն, լավ չկարեն, ես հաճախորդ եմ կորցնում։ Դրա համար ինքս եմ կարի մեքենան դրել, ինքս կարում եմ, հաճախորդը դրա համար գոհ էր։ Հենա զանգել ա նորից, էլի սենյակների կարա ուզում ինքը ինձանից, էլի վաճառք ա գալու է այսօր տանի մնացածը ու նորից մյուս սենյակների համար անի։ Երանգները, ճիշտ ասած, գիտեք, մեր մոտ սեռն ու բեժն է հիմնականում գնում Հայաստանում, դրսում մի քիչ ուրիշ ձև է լինում, գլադկի ֆոնն ավելի շատ հիմա մոդան, տեսեք, ասեղնագործած ես շատ չնչին ունեմ, բայց գլադկի ֆոնները հիմա շատ-շատ մոդեռն են, մոդեռն ձև է, էլի, մեկ էլ գլադկի վարագույր բանն են, ճիշտ ասած, դեկորատիվներն են շատ ուզում։ Ավելի շատ ուզում են ոչ թե որակով, որակով էլ ա, ուղղակի հիմա ավելի շատ ուզում են blackout-ը, մեկ էլ ուզում են մեշկավինայի դեկորներն են ավելի շատ ուզում, էլի։ Մոդայի փոփոխություն նկատել եք։ Հա, մոդայի փոփոխություն լինում է, որ լինում է, հատել մենք էլ ենք անցնում դրան, բայց ասենք թե մարդիկ կան հին մոդելները մի քիչ ավելի էժան են լինում, օրինակ մարդ կա, ինքը չի կարողանում, մի վիճակի չի, հա, դրա համար էժան բաներ են ուզում, էլի, բայց լավն է, նես չի, օրինակ ես ինքս էլ պետեկները, որ մատվի են, ես ինքս էլ իմ տանն անում եմ, իրանք շատ լավ են, ես չեմ նայում այդ ձևին, որը որ դուրս գալիս է, հիմնականում դա եմ անում, որ ինքս վաճառող եմ, առավ իմ ապրանքն է, էլի։